Ինչպես արդեն հայտնի է, սեպտեմբերի 29-ին կյանքին հրաժեշտ տվեց բոլորիս կողմից սիրված երգիչ կոմպոզիտոր Հայկոն։ Հայկոյի մահը սկում էր և մինչ օրս էլ շարունակում է սկալ ողջ Երևանը, հայազգը։ Հայկոյի մահվան լուրը շատ է վշտացրել իր ընկերներին, գործընկերներին, հարազատներին, երկրպագուներին, բայց նրա մահվան փաստի հետ ամենադժվարը Անահիտ Սիմոնյանն է համակերպում, ում հետ Հայկոն ամուսնացած էր և ումից ունի մեկ որդի, Արմանը։ Բայց անհայտ պատճառներով բաժանվել էին վերջին ամիսներին։ Հայկոյի մահվան մասին ոչ մի արձագանք չկա թերևս միայն նրա առաջին կնոջից, Հասմիկ Կարապետյանից, ով նույնպես բաժանվել էր Հայկոյից անհայտ պատճառներով։ Համենայն դեպս նրանք երկուսն էլ երբեք ոչ մի տեղ ինչ-որ պատճառներ չեն նշել։ Ընդամենը մի քանի ամիս առաջ Հասմիկ Կարապետյանը հարցազրույց է տվել, որտեղ նրան հարց է տրվում Հայկոյի մասին, որին նա կարծես այդքան էլ չէր սպասում։ Այժմ շատ կարճ կներկայացնենք հարցազրույցի այդ հատվածը։ Լրագրողը նշում է, որ Հասմիկ Կարապետյանը միշտ եղել է անհատ ու իրեն երբեք չեն սիրել ինչ-որ բանի համար։ Նա ինչ-որ մեկի շնորհիվ չէ հայտնի դարձել, շեշտում է, թե հասկանալի է խոսքնում մասին է և կարծես այդ կերպ նաև փորձում է հասկացնել, թե Անահիտ Սիմոնյանին ճանաչել են ու նա հայտնիություն է ձեռք բերել հենց Հայկոյի շնորհիվ։ Հասմիկն ասում է, որ անկախ նրանից, թե ինչքան ժամանակ է անցել, ինչքան է ամեն բան փոխվել թե Հասմիկի և թե Հայկոյի կյանքում, այնուամենայնիվ անցյալը միշտ մարդուն հետապնդում է։ Հասմիկը քմծիծաղով հարցնում է, թե ինչ անցյալի մասին է խոսքը, ձևացնելով, թե ինքը չի էլ հիշում իր անցյալի մասին։ Հասմիկ, եկեք ձեր թույլ տվությամբ բաց խոսենք այս ամենի մասին, քանի որ սրա մասին վերջին տարիների ընթացքում չի խոսվել և առհասարակ շատ քիչ է խոսվել։ Երբ Հայկոն ամուսնալուծվեց, գիտեմ, որ թեման շատ բարդ է, բայց ես չէի խոսի այս մասին, եթե… Հասմիկն ընդհատեց ասելով, որ բոլորովին բարդ թեմա չէ, պարզապես արդեն շատ ծեծված է և ես օրինակ չէի սպասում, որ մենք այսօր կանրադառնանք այս թեմային, բայց տեսեք մարդիկ մինչև այսօր, երբ հատկապես Հայկոյի կյանքում երկրորդ անգամ փոփոխություն եղավ ու նա երկրորդ անգամ ամուսնալուծվեց, բոլորն ասում են, ահա, ուրեմն հենց Հայկոյի մեջ է խնդիրը և կրկին սկսում են արդեն վերլուծություններ անել ու վերհիշել ձեր ամուսնությունը կամ ձեր այսպես ասված միասին ապրելը, կրկին դեպի անցյալ են գնում։ Սա գուցե և կարծրատիպային մոտեցում է, բայց սա կա իրականում, ասում է լրագրողը։ Այո, մարդիկ սովորաբար այդպես են մտածում, երբ մեկ հոգին մի քանի անգամ է բաժանվում, ապա իսկապես խնդիրն իր մեջ է, ասում է Հասմիկն ու հավելում, այո, կան նման բան, որ դեռ չի ավարտվել իր ու Հայկոյի մասին խոսակցությունները, որովհետև մինչև հիմա էլ սոցիալական ցանցերում այնպիսի մեկնաբանություններ են անում, երբ ես ինչ-որ նկար եմ հրապարակում կամ ինչ-որ նոր բանով եմ կիսվում։ Գիտեք, ես ցավում եմ, որ այդ ամեն ինչը դեռ կա, ինչի համար եմ ցավում, որովհետև դա իսկապես անցած գնացած շատ հին պատմություն է և գուցե ես հիմա մի նախադասությամբ փորձեմ ավարտել ու այլևս չանրադառնանք այս ամեն ինչին։ Երբ որ ես մտածում եմ, թե ինչու են մինչև հիմա մտածում և հիշում մարդիկ, ես կարծում եմ, որ ժամանակին միգուցե այնքան վառ է եղել այդ ամեն ինչը, որ մարդիկ չեն կարողանում մոռանալ։ Միգուցե շատ անկեղծ ցուցադրվել է, շեշտում է, որ հատկապես իր կողմից և դրա համար մարդիկ չեն կարողանում մոռանալ, ասում է Հասմիկը հավելելով, թե մեր ազգը սիրում է դրամատիկ, լիրիկական պատմություններ, ֆիլմերն էլ են տխուր սիրում, դուք չեք նկատել, եզրափակում է նա։ Այո, դա մեր ազգին հատուկ է, բայց տեսեք, ժամանակին պարզապես երկար շրջան կար, երբ հիշում էին, անընդհատ այդ մասին խոսում էին, բայց հիմա կարծես թե այդ խոսակցությունների ուղղությունն է փոխվել, հիմա այլ տեսանկյունից են մոտենում, հիմա փորձում են զուգահեռներ տեսնել, թե ինչու այդպես եղավ։ Առաջինը այդպես էր, առաջին կինը հեռացավ, երկրորդ կինը հեռացավ, հիմա այս տեսանկյունից են փորձում մոտենալ, ասում է լրագրողը։ Հասմիկը սրան այս կերպ է պատասխանում. Նախ, ես շատ եմ ցավում, որ այդպես եղավ, ես հիմա լրիվ անկեղծ եմ ասում, որովհետև ես կարծում եմ, որ եթե ինչ-որ մի ընտանիքում կա երեխա, դա արդեն շատ ցավալի է, որովհետև ամբողջ այդ նեգատիվն ու բացասականը երեխա երեխայի վրա է ազդում։ Այսինքն ծնողները կարող են շատ էգոիստ լինել կամ էգոիստ չլինեն,
Փորձում է խոսքն ուղղել Հասմիկը, կարծես թե չցանկանալով վիրավորել Հայկոին ու Անահիտին, կամ հերթական սկանդալից խուսափելու համար այլ ամեն մեկն իր սեփական կյանքը ցանկանա դասավորել։ Դա իրենց ընտրությունն է, բայց եթե կա երեխա, պետք է շատ երկար մտածել այդ քայլը անելուց։ Ոչ թե հանուն երեխայի ապրել, այլ ուրիշ տեսանկյուններից դիտարկել, միգուցե շտկել շատ ու շատ բաներ, բայց եթե եղել է, եղել է, եղածն արդեն եղած է, ու դա ինչպես ասում են, իմ գործը չէ, ես իրավունք էլ չունեմ ինչ-որ եզրակացություններ կամ մեկնաբանություններ անել այս հարցի շուրջ, իսկ եթե մարդիկ այդպես են մտածում ու չի շարունակում նախադասությունը Հասմիկը։ Լրագրողն այստեղ կարծես լրացնում է նրա խոսքը հավելելով. Մարդիկ ասում են, որ հենց այնպես չեն հեռանում իրենից, ուրեմն այստեղ ինչ-որ բան այն չէ, ասում է նաև, որ իրենք երբեք այդպես էլ չեն լսել պատասխանը։ Մենք շատ ենք լսել ձեր պատմության մասին, բայց երբեք չենք լսել դրա հիմնական պատճառների մասին։ Հասմիկը փորձում է շեղել պատասխանը կատակով և ծիծաղելով պատասխանում է, որ միգուցե խեցգետին կանայք Հայկոյի համար չեն։ Սա իհարկե շատ հումորային պատասխան է, բայց միգուցե դրա տակ իրականում ավելին է թաքնված։ Փորձում է բացահայտել լրագրողը։ Միանշանակ մի նախադասություն կա, ես չեմ ուզում ոչ ոքի վիրավորել, ամեն մարդ իր կյանքն ու ընտրությունն իրավունքն ունի, թե ինչպես ապրի, բայց նման հնուց եկած մի խոսք կա. «Ոչ լավ տղամարդուց, ոչ էլ լավ կնոջից չեն հեռանում», ասում է Հասմիկ Կարապետյանը։ Իսկ ամբես համաձայն եմ, բայց նաև այսպես ասած որպես զրույցի ամփոփում ասեմ, ինչպես արդեն նշեցինք համացանցում, դեռ ձեր մասին մեկնաբանությունները կան, և ես ինքս համացանցում հանդիպել եմ այնպիսի մեկնաբանությունների, որ տեսեք, Հայկոն ժամանակին չգնահատեց Հասմիկ Կարապետյանին, և ահա այն ամենը, ինչ եղավ նրա հետ։ Փորձում են ակնարկել այն մասին, որ բումերանգի օրենք է, ես չգիտեմ, միգուցե Հայկոն ձեզ գնահատում էր, բայց ամենայն դեպս սրանք կարծիքներ են, որոնք կարող ենք հանդիպել նաև համացանցում։ Հասմիկը սրան պատասխանում է այս կերպ. «Կարծիքները ինձ թվում է եղել են կան ու կլինեն, ես չեմ ուզում այդքան մեծ ուշադրություն դարձնել ու տեղտալ իմ կյանքում դրանց, նույնն է բոլորին եմ խորհուրդ եմ տալիս, ովքեր որ այդ կարծիքներին շատ ուշադրություն են դարձնում, ոչ թե նրա համար, որ իրենք չպետք է լինեն, ուղղակի ես դատավոր չեմ, ես աստված չեմ, ես տիեզերքը չեմ, որպեսի հիմա ինչ-որ բաներ ասեմ կամ չասեմ, ես իմ կարծիքն ունեմ, բայց այդ կարծիքը երբեք չեմ բարձրաձայնի, երկրորդն էլ այսպես ասեմ, թող աստված որոշի, թե ում ինչ է տալիս, կան մարդիկ, որոնց պետք է փորձություններ տալ իմ կարծիքով, որ մարդիկ հասկանան, թե ինչ են կորցրել», խոսքն այսքանով ավարտեց Հասմիկը։ Սա կարծում եմ ավելին էր, քան պատասխան եզրափակում է լրագրողը։Միշտ տեսանյութին անցնելը բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսի բաց չթողնեք ամենաթարմ և ուշագրավ տեղեկությունները։